Ողջույն։ Մի 20 օր առաջ Facebook-յան լայվ էր մտել մարդամեկը ու ասում էր այսօր զինվորների ծնողները գիշերը հանգիստ են քնում ու դա անարժանապատիվ է ընդդիմադիրների համար, որովհետև ասում էր ընդդիմադիրների համար արժանապատիվ է, որ միայն իրենք հանգիստ քնելու հնարավորություն ունենան։ Նիկոլի այս ելույթից հետո բանակում 2 զոհ է գրանցվել։ 20 օր է անցել այդ ելույթից ու ունենք մի քանի դեպք, 2 զոհ, դանակահարություններ։ 3 ապրիլի 14-ին հրազենային վիրավորումից մահացավ զինծառայող Նարեկ Արշակի Հակոբյանը։ Փետրվարի 26-ին էլ զոհ ունեինք ու էլի Նարեկ Հակոբյան էր, Համլետի։ Ապրիլի 2-ին զորավարժադաշտում էլի մահացավ զինծառայող։ Ընդդիմությունը շարունակում է ահազանգել, իսկ ահա Նիկոլն ու իր պաշտպանության նախարարը հանգիստ քնում են։ Իսկ այդ զինծառայողների ծնողները հանգիստ են քնում, Նիկոլ։ Ցույց կտաք 1 հոգու, որ բանակում ունի որդի ու գիշերը հանգիստ գլուխը դնում է բարձին։ Ցույց կտաք 1 հոգու, որը չունի զինծառայող որդի, բայց մտածող քաղաքացի է ու հանգիստ քնում է ձեր օրոք։ Շարունակում եք երիտասարդ կյանքեր խլել բանակում։ Երբ ծնողը զավակին ճանապարհում է բանակ, գիտի, որ վտանգը թշնամին է, բայց զավակը զոհ է գնում ներքին խնդիրների, կարգապահության բացակայության, բարոյահոգեբանական ճգնաժամի, պարզապես Նիկոլի, Պապիկյանի, Ասրյանի ապաշնոր կառավարման պատճառով։ Ու ծնողի համար սրանք դառնում են հավասար թշնամի։ Կանգնում ցինիկաբար ասում են. «Դե սահմանին չեն կրակում, գնացեք քնեք»։ Սահմանին դեռ հրադադար է, բայց մեր բանակը արյունահոսում է ներսից, ու դրա միակ մեղավորը այս քաոսի հեղինակներն են։ Պաշտպանության նախարարն ու գենշտաբի պետը վաղուց պետք է հեռացված ու դատված լինեին։ Այս կարգի բարդակ անգամեն 90-ականների սկզբում չկար, երբ բանակը նոր էր կազմավորվում։ Դիրքերում տեղի ունենում դանակահարության դեպք, պաշտպանության նախարարը նախընտրական քաղաքական գրառումներով է զբաղված։ Առաջ էլ երբ երասխում կրակում էին, Վեյդեում նախընտրական քարոզարշավի բուկլետ էր դա բաժանում։ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգությունը խայտառակ վիճակում է, թշնամու առաջ ազատ, բաց, բայց ներքին անվտանգությունը շատ ավելի վատ վիճակում է։ Այստեղ մի այլ թշնամի է գրավելով գալիս։ Մենք անընդհատ ու արդարացիորեն խոսում ենք արտաքին թշնամուց և սահմանային վտանգներից, բայց ինչ արժեք ունի պետությունը, եթե քաղաքացին իրեն ապահով չի զգում բանակի ներսում, իր իսկ տան բակում, իր երեխայի դպրոցի ճանապարհին։ ՔՊ ծրագրում մի բաժին կա, անունը դրել են ներքին անվտանգություն։ Բացում եմ, որ կարդամ, տեսնում եմ Բարդակի հայրերը կարգավորման ինչ ուղի են առաջարկում։ Սրանք գրել են ինչ-որ լեգիտիմության ու սահմանադրական փոփոխությունների մասին։ Գրել են անվտանգության աղբյուրը քաղաքացիների ամբողջությունն է, պետություն ունենալու կամքը եւ այլ ինչ-որ անիմաստ լոլոներ։ Սա ի՞նչ կապ ունի։ Եթե ոստիկանության բացակայության պատճառով երկրում քաոս է։ Ասում են նախկինում սահմանադրություններն ընդունել են կեղծիքով։ Դրա համար եւ այլն։ Ու ինչ-որ հիմարություններ։ Ամեն օր ու ամեն ուր կրակոցներ են, մահ, սպանություններ, սահմանադրական, հանրաքվեն, ինչ կապ ունի դրա հետ։ Ձեր օրոք հանցագործությունների Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենառեկորդային թիվն է, ինչ սահմանադրական հանրաքվե։ Ոնց կարող եք դրանք դուք կապել իրար ախր։ Քանի հատ էլ սահմանադրություն փոխեց, Նիկոլի իրավապահ համակարգի գլխավոր խնդիրը լինելու է դրա աթոռը պահելը։ Մի քանի օր առաջ մարդամեկը գնում էր լոռի, ու ինչ եղավ։ Ոստիկանական գվարդիայի ավտոբուսը, որը Նիկոլի համար կարգուկանոն էր իբր հաստատելու համար գնում լոռի, վթարվեց։ Ունեցանք 12 վիրավոր եւ զոհ։ Ներքին անվտանգությունը 0 է, որովհետև ոստիկանների մի կեսը ու ուժայինների, քննչականների, դատախազության մի կեսը զբաղված է Նիկոլի պաշտպանությամբ, մյուս կեսը ընդդիմադիրների ու ժողովրդի գլխին սարքելով։ Երեկ երեկոյան էլի հերթական ապօրինի ձերբակալություններ, մարդկանց գլխին սարքոցին, ձերբակալել էին Ուժեղ Հայաստան կուսակցության 2 կին անդամի։ Հայաստանում նախընտրական նկատառումներով զուտ քաղաքական հայացքների համար ձերբակալում են մանկահասակ երեխայի մոր։ 2018 իրադարձությունների ժամանակ իմիջիայլոց
օրորոցով փողոց էին փակում հենց մայրերը Նիկոլի համար, այսօր մայրերն ու օրորոցը հայտնվում են բանտում։ Փորձում են հասարակությանը կառավարել միայն տեռորով, վախով։ Սա հենց ներքին անվտանգային ճգնաժամն է։ Երբ իրավապահ ուժայինը վերածվում է իշխանության անձնական պահնորդի, ընդդիմության գլխին սարքող, ընդդիմության վրա նռնակ բանեցնող տեռորիստի, փողոցում գլուխ է բարձրացնում գողը, ավազակը, մարդասպանը, թմրավաճառը։ Այսօր ապրիլի 15-ն է։ Վերջին 15 օրում քանի հանցագործության, կրակոցների, սպանության մասին եք կարդացել։ Ես որ ամեն օր Էջմիածնի գլխավոր հրապարակում ընչել են կրակոցներ, Մրգաշենում տեղի ունեցել սպանություն ձերբակալվածներից մեկը անչափահաս է, կրակոցներ Արմավիրի մարզի Շերնիկ գյուղում, մեկ անձ մահացել է, Նորապատ գյուղում 15 հոգով ծեծել են մեկին, Երևանում անչափահասը դանակահարել է համադասարանցում, ամեն օր այսպիսի ահազանգերով լեցուն է լրահոսը։ Հանցագործությունների մեջ սարսափելի տեմպերով աճել է անչափահասների, դեռահասների ներգրավվածությունը սպանությունից մինչև թմրաշրջանառություն։ Մի քանի հաղորդում նվիրել եմ դրան։ Սա շատ վտանգավոր է։ Մարդամեկը վերջին 2-3 տարիներին անընդհատ կրթությունից է խոսում։ Ամեն օր դպրոց ենք սարքել, կրթում ենք, ակադեմիական քաղաք եւ այլն, բայց վերջին 2-3 տարում, հենց երբ որ դա սկսեց խոսել կրթության կարևորությունից, իր դիպլոմ չունեցող հալով, տեսնում ենք, որ շատացել են անչափահասների մասնակցությամբ հանցագործությունները։ Այսինքն, կրթության մասին աղաղակելով հանդերձ, ոչնչացրել են կրթական ու դասյարակչական հիմքերը։ Իշխանության ներկայացուցիչը ինքն է խորհրդարանի ամբիոնից խուլիգանի բառապաշարով խոսում եւ մնում անպատիժ։ Ու դա դեռահասը ընկալում է որպես նորմ։ Բռնությունը Նիկոլի ու իր թիմի բառապաշարն է։ Ատելությունը գլխավոր զենքն է։ Բայց ինչ ենք ուզում։ Այն իշխանությունը, որը ի վիճակի չէ պաշտպանել Հայաստանի արտաքին սահմանները, կարգ ու կանոն հաստատել սահմանին, բնականաբար ի վիճակի չի լինելու պաշտպանել նաև քաղաքացու կյանքն ու գույքը երկրի ներսում։ Կրկնապատկված հանցագործություններն ու հանցագործ դարձող երեխաները հենց այն իրական Հայաստանն են, որը կառուցել է ՔՊ-ն այս 6 տարիներին անպատժելիության, պառակտման, արժեքների ոչնչացման ճանապարհով։ Հանցագործների համար Հայաստանը դարձել է դրախտ, իսկ սովորական քաղաքացու եւ նրա երեխայի համար ամենօրյա վտանգ։ Կարճ ասած, սրանք ձիգ իշխանության քայլեր չեն, խուճապի մատնված, հոգեվարքի մեջ գտնվող եւ ընտրություններից սարսափող ռեժիմի ձեռագիր է։ Եվ որքան մոտենան այդ ընտրությունները, այնքան նրանց վախերը ավելի շատ են բացահայտվելու։ ՔՊ ծրագրում գրել են, թե պետությունը պետք է սիրի իր քաղաքացուն։ Սրանք, որ հասարակությանը բաժանել են սևերի ու սպիտակների, ոստիկանական բիրտ ուժով քաղաքացիներին ասֆալտին են փռում, թոշակառուի ու ուսուցչի վրա մունաթ են գալիս, 30,000 ընտանիքի զրկել են տնից, հայրենիքից, գրել են, թե պետությունը պետք է սիրի քաղաքացուն։ Ինչպես ասում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը, սիրել պետք չէ։ Արեք այնպես, որ ձեր պատճառով մարդիկ չմահանան, աղբամանում սնունդ ման չգան, գիշերը բաց երկնքի տակ չքնեն, մարդկանց գլխին մի սարքեք, մի թալանեք, հեչ էլ սիրեք։